Miasa pe Voroșețeni, Vorțez, Աստունը հանցնվի, բարոն Վարդան Պարտամյանի կողմից։ Իսկական անակնկալ էր տիկին Նայրան չէր սպասում ու հիմա արդյունքները չի կարող զսպել։ Գյումրեցի ընտանիքը 16 տարի տնակում է ապրել։ Շատ տեղեր եմ դիմել։ Ծանր վիճակ, ոչ կոմունալ, ոչ հարմարություն։ Նայրայի 3 երեխաները ծնվել եւ մեծանում էին տնակում, սկզբում ամուսնու հետ էր ապրում։ Հետո նա մեկնեց արտագնա աշխատանքի եւ այլևս ոչ մի լուր։ Նայրան մնաց մենակ 3 երեխաների հետ սոցիալական եւ կենցաղային ծանր պայմաններում։ Մայիսին կարևոր հյուր ունեին Հայաստան համահայկական հիմնադրամի Գերմանիայի ատենապետ Շիլբեր Մոմջաններ այստեղ։ 2 ամիս անց ընտանիքը նոր բնակարան է ստանում։ Այսօր մեզ համար հրաշք եղավ ձեր շնորհիվ։ Ճաշասենյակ, 2 ննջասենյակ, խոհանոց ու սանհանգույց նորոգված ու կահավորված 39-րդ բնակարանն է, որ նվիրում է Հայաստան հիմնադրամը եւ ոչասում տնակներին։ Շատ ուրախ եմ, որ այստեղ 2 տարեկան փոքրիկը, ասում եմ, կմոռանա շատ արագ, կմոռանա, որ ինքը երբևիցե տնակում է ապրել։ Ընդրանյան կորսիկ դյան մերսենյագիս կողքինը մամայնս ու քուրիգինս։ Նոր բնակարան տեղափոխվելուց հետո տնակը քանդվում է։ Բնակարանն ընտանիքի սեփականությունն է դառնում միայն 5 տարի հետո։ Մինչև այդ Հայաստան հիմնադրամն այն տրամադրում է անհատույց, բայց այնտեղ բնակվելու պարտադիր պայմանով։ Ների Հարությունյան, ժամը լրատվական։